Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի ԿՊԵ-ական փոխնախագահ Վահագն Հովակիմյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի իշխանության թեկնածուն է։ Հովակիմյանին առաջադրել է հարազատ խմբակցությունը, առաջադրումը падգամավորի սրտով է։ Նա մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Վահագն Հովակիմյանը նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է։ Անդամակցությունից ևս Հովակիմյանը հրաժարվել է հանուն կենտրոնական ընտրական հանձնաժողովի։ Պայմանագրության 195 հոդվածը ասում է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները իրենց լիազորությունները իրականացնելիս իրավունք չունեն լինել որևէ կուսակցության անդամ, իրենց լիազորությունները իրականացնելիս։ Եվ մեր ամբողջ օրենսդրությամբ ես ուղղակի դա ձեզ ասում եմ, արգելվում է որևէ, ասենք, արգելանք, որ պաշտոն աշխատանք զբաղացնելու արգելքները սուտ կապում են դատվածության և հանգործունակ ճանաչած լինելու հետ։ ԿՀ-ն ավելի քան 10 տարի գլխավորած Տիգրան Մուկուչյանը չի մեկնաբանում ոչ իր հեռանալը, ոչ էլ Վահագն Հովակիմյանի թեկնածության իրավաչափությունը։ Կարծում եմ ինձ ուղղված կոռեկտ հարց չի էլի դա։ ԿՊ հրաժարական ներկայացրած պատգամավորը վստահ է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի պաշտոնը իրենն է լինելու։ Եթե չտեսնեի, չէի թեկնածությունը չէի առաջադրել։ Համարենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն լինելու է իշխող քաղաքական ուժի տրամադրության ներքո, ասում է իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Վահագն Հովակիմյանը հավաստում է, իր թեկնածության առաջադրումը սահմանադրական է, իրավապաշտպանը վտանգներ է տեսնում։ Պետք լինի նրանք ֆախտումներ կարձանագրեն, պետք լինի նրանք ֆախտումներ կանեն իրենք, պետք լինի նրանք ներքին ընդհանցակարգեր կփոխեն, որը առավելություն կտա իշխող քաղաքական ուժին եւ նրա տեխնատուների։ Սա բացարձակ վերահսկողություն է կենտրոնական ընտրական հանձնաժողովի պես կարևոր անաչառություն ենթադրող մարմնի նպատակ։ Ռուբեն Մելիքյանը նկատում է, ԿՊ-ն մշակել է հատուկ քաղաքականություն, անաչառություն ենթադրող պաշտոններին բացառապես նշանակվում են թիմի անդամները։ Շատ կարևոր հանգամանքի արձանագրում է պարունակում, դա այն է, որ ուղղակի միֆ էին այն հավաստիացումները, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրություններին միջամտելու որևէ հակում չունի։ Վահագն Հովակիմյանը աչքի ընկել գործող քաղաքական ուժի շահերը ներկայացնող օրինագծեր հեղինակելով, օրինակ նրա առաջարկած նախագծով հնարավոր դարձավ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի և 6 անդամների լիազորությունների դադարեցումը։ Ազգային ժողովին նաև հնարավորություն տրվեց սահմանադրական դատարանի դատավորի ընտրությունը կազմակերպել ոչ միայն հերթական, այլ արտահերթ նիստում։ Ուշագրավ է, որ Վահագն Հովակիմյանը գրեթե 20 տարի աշխատել է վարչապետ Փաշինյանի հետ, սկզբում հայկական ժամանակ թերթում, երբ Փաշինյանը գլխավոր խմբագիրն էր, այնուհետև խորհրդարանում որպես պատգամավոր Փաշինյանի օգնական։ Լուսին Ղազարյան, Երկիրն Այսօր։